Կարամիձեն Հայաստանի Պետական Հեռուստական Ժողովրդական Թողարկումն է բարձրացրել։ Դեկտեմբեր 28-ի նախագահ Արմեն Ակաբրամյան պատասխանել է մեր հայրենակիցների հարցերում։ Օրվա թեման Գրիգոր Ամրզյանին հետ։ Եվրոպայի ճակատագիրը գահված է ոչ թե Ուկրաինան եւ Պաղեստինան, այլ Արցախեն։ Բաքվի գոմեն գեղց մեղադրանքով զարգացած Վագիկ Խաչատրյան վերակնիչ փողոք է ներգրավված Սեթաթանի վճռինթե։ Երևանը ստացած է խաղաղության պայմանագրին շուրջ Բաքվի հերթական առաջարկները։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Ռուսաստանի Թաշնություն գործարք Հայաստանին հարցը The New York Times։ Տեդեսյան ու ֆալգական սուրբ բացված են եկեղեցին ավերակի է վերածված։ Դեկտեմբեր 28-ին դարևերջան ելույթով հանդես կգա Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյան, որպես Արևմտյան Հայաստանի մաս մդուկնում ես կրնակցել հարցերն ուղի նախագահը։ Սաուն և կազմակերպված հարցու պատասխան բահովելուն համար կխնդրենք ձեր հարցին ուղարկել Վեսթերամենիա TV-ին թիմատե Դինեջը։ Հարցերն ու գազմա ժամ գդի գդեվի դեկտեմբեր 25-ի մինչև դեկտեմբեր 27-ի և գավարտվի ժամը 18:00-ին։ Կխնդրենք նկատի ունենալ, որ յուրաքանչյուր հարցի սկիզբը անհրաժեշտ է նշել ցելերի վանունը, ազգանունը, բնակության վայրը, մասնագիտությունը։ Թևակերպած հարցերը պետք է լինեն հագերջ և հստակ։ Հարցու պատասխան հեռարձակվելու Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստալիքով հեռուստատի թողներուն հնարավորություն տալով ամիջականորեն շփվել նախագահին հետ։ Հարևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կոմամայի երեսփոխան Գրիգոր Ամիրզյան դարևերջան ուղերձ է եղել Սուրբնդյան ամանորին արդիվ։ Երեսփոխան նշած է 2024 թվականի մեր անելիքները բազմաբադիկ անգամ շատ են ու մենք պարտավոր ենք այն դարձնել հայոց պետականության հետագա ամրապնդման մեր երկրին զարգացման փեկումային տարի։ Եվրոպական միության արտաքին և անվտանգության քաղաքականության կերակուրի ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը դե Գվարդիանին տված հարցազրույցը նշած է, որ Ուկրաինան վտանգված է Եվրամիության քոյությունը։ Ռուսաստանը երբեք վիճակի չի եղած ազգ դառնալու, միշտ կասություն է եղած ցարով, սովետներով, հիմա էլ Պուտինով։ Սա Ռուսաստանի մշտականությունն անօք քաղաքական ինքնությունը եւ որպես հետևանք սպառնալիք իր հարևաններու եւ հատկապես մեզի համար ըսած է Բորելը։ Քազային հատվածը պատերազմի վերաբերյալն նշած է, որ Համասին ոչ մի ռազմական ուժի այլ քաղաքապար Քաղաքը որպես այսպեսին կարի է հաղթել միայն ավելի լավ քաղաքապարներով, ոչ միայն ռումբերով։ Արցախյան պատերազմի երկմիջազգային փաստաթուղթերն ինչ-որ դեղ անհետացան հողումները 3 հիմնարար միջազգային սկզբունքներին 2-ը՝ ինքնորոշման իրավունքի եւ հագամարտությունների ուժային լուծման անթույլատրելիությանը։ 2023 թվական օկտեմբեր 21-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների Եվրոպական Միության համաձայն հայտարարության մեջ գասվի, որ ստորագրողները կշարունակեն հավատարի մնալ եւ Հայաստանի եւ Փակվի միջեվկայում խաղաղության հաստատմանը։ Մնաված ինքնիշխանության սահմանները ընդառնում է խելության և դարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա։ Պոլիտիկոն կգրել, որ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյեն Օվալիևան անվանած է Եվրոպայի ամենահուսալի և վստահելի գործընկերները մեկը, այդպես արջի մեկնաբանել սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներն Արցախտեղ ունեցած իրադարձությունները։ Եվրոխորհրդի ղեկավար Շարլ Միշել Լավադեսական շտաբերը խոսազան կերեր Ալիևը և խնդրել, որ Ղարաբաղցի հայերուն հետ լավ վերաբերվեն, բայց Եվրոպան ըստ երևույթին չունի որևէ լծակ կամ ցանկություն Ալիևը պաշտամիջոցներով բաժելու։ Կգրեթե արդեմ այնպես որ Բորելը անազնիվ է փաստորեն Եվրոպայի ճակատագիրը գրոշի ոչ թե Ուկրաինական Պաղեստին, այլ Արցախ։ Ժողովրդավարական գեղձավորությունը եւ սեփական հիմնարարսկզբունքները մերժում Արցախ թոմային էֆեկտին պես գահասնի Եվրոպա։ Բորելը Տագնապալի դոնենք հուշել, որ նա ամեն շատ լավ գիտե։ Փերձորի միջանցքի 2023 թվական հուլիս 20-ին ադրբեջանցի ուժայիններու կողմեն արևանգված կեղծ վեգատրանքով դատաբացված Վագիկ Խաչատրյան վերակնիչ բողոք է ներգրավված Թաթանի վճռինթե։ Այս մասին գայթնե զլմները։ Դեկտեմբեր 25-ին Փակվի վերակնիչ դատարանը դատավոր Հասավ Ամեդովի նախագահությամբ գայացած նիստ ուսումնասիրված են Վագիկ Խաչատրյանին վերակնիչ բողոքի ապացույցները եւ անձնական տվյալները։ Առաջնդատական նիստը նշանակված 2024 թվական հունվարի 7-ին։ Երևան ստացած է խաղաղության պայմանագրին դեկզին շուրջ Փակվի առաջարկները, ըստ մասին դրակողներին հայտնած է արտաքին գործերի նախարար Մամուլի խոսնակը Հանի Փաթալյանը։ Հիշեցնենք, որ Մարիամովը հայտնած է, որ խաղաղության պայմանագրին վերաբերյալ առաջարկությունների հերթական փաթեթը պաշտոնական փակուն ստացած է Երևանը այս տարվա նոյեմբերին վերջը։ Մեգասվան ընթացքը մեր կողմի մշակված առաջարկությունների փաթեթը ներգրավված է Հայաստանի ընթացը կշարունակվի։ Կգործեմ հանդիպումները կգանան 2024 թվականին, մենք իրադոսերում լավադեսորեն կնայենք այս հարցին։ Մենակ եթե մենք խոսենք խաղաղության պայմանագրին մասին, պետք է հասկանանք, որ այն ամեն ինչ 100%-ով չի լուծի, ասել է Փայրամովը։
The New York Times-ը հոդված որոշ կասի թերթը նախագահ Վլադիմիր Պուտինի իբր միջնորդների միջոցով գահայտնի արևմտյան երկրներում, որ պատրաստ է սարեցնել Ուկրաինայի հագամարտություն ներգայ ճակատային քիծին երկանքով մեծ աղմուկ առաջացուցել։ Ընդհանրապես ամերիկյան մամուլը ասկարքի հոդվածները հաջախացել են չանգազգաց գարդահայտել Բայդենի վարչագազմի մտադրությունները։ Պատերազմի ուսումնասիրության ամերիկյան ինստիտուտը անդրադառնալով New York Times-ի հոդվածը կգրել, որ Պուտինը կարող է ցկտի ժամանակավոր հաթաթարին, փորձյալ դուգլա Ռուսաստանի ժամանակ դալով Ուկրաինային դեմ նոր ագրեսիա պատրաստելուն համար։ Իսկ վերլուծաբանները կգրեն, որ Պուտինին իր հաթաթարին վերաբերյալ իբր շահագրգռվածության հայտարարությունը ավելի շուտ գարդահայտել Ռուսաստանի շարունակական ճանկերը, ցկցկելու և խոչընդոտել Ուկրաինայի արևմտյան հետակառուցման օգնությունը, ինչպես նաև մոլորեցնելու արևմտյան քաղաքական գործիչներուն Ուկրաինայի Ռուսաստանի հետ բանակցության հարկադրելուն համար։ Ամերիկացի շատ փորձագետներ կգարձեն, որ հոդվածին հետևը կանգնած են անոնք, ովքեր կփորձեն Մոսկվային հետ բանակցություններով ոչ պաշտոնական ալիք պահպանել։ Խոսքը այսպես կոչված երկրորդ ուղու բանակցություններու մասին է, որի մեջ ընդգրկված են ամերիկացի նախկին պաշտոնյաներ ու թիվանագետներ։ Եդեսյան Քերմուր գյուղին Սուրբ Աստվածածին հակական պատմական եկեղեցին լովին անհետանալու վտանգին տակ է։ Թե 2018 թվական եկեղեցին ընդգրկված է հայերի Գավառապետարանի նյութական աճարկության ծրագրին, մեր սակայն առայժմ աշխատանքը մի չիրականացվել եկեղեցին վերանորոգելու ուղղությամբ։ Այդ մասին կգրի Ֆաթմա Քեբերը՝ Դուվար Պարբերականը։ Ըստ Քեբերի 17-րդ դարում կառուցված սուն եկեղեցին կմբետի մաս մը քանդված այն կենթարկվի ժամանակ եւ աբոյնի պեղումները կատարող կանցակողերու ավարացություներուն։ Հեղինակը գահայտնել որ ուրֆային շրջանային տուրիստական զբոսավարներու բալադի նախկին նախագահ Միսելի Չոբանը շեշտած է, որ հարկ եկեղեցին ժամարաճ վերականգնել զբոսաշրջությունը զարգացնելու նկատառմամբ։ Նա նաև ընդգծած այն եկեղեցին, որ դասադարող ճանապարհին վրա գտնվելու փաստին կարևորությունը, Ֆաթմա Քեբերը գրել, որ տվյալ շրջանը գտնվող գրեթե բոլոր եկեղեցիները վերածված են մզկիթին։ Նախկինը հոսյակու եկեղեցիները եղած բնոց մեկը համարյա լովին վերացել է։ Այդ եկեղեցին հետ կանգամ չի մնացել, ատոր համար Մյուստի Չոբանին գարձիքով իրավատները պետք է հնարավորինս արագ վերականգնեն հայկական Սուրբ Աստվածածինը։ Հրապարակը մեջ նաև գիշեցնել, որ Սուն հայկական եկեղեցին վերականգնման հարցը հաստարվա սեպտեմբերում բացված էր նաև Թուրքիա ազգային մեծ ժողովը, այդ մասին թուրքական խորհրդանը խոսած է ժողովրդի հանրապետական կուսակցության երեսփոխա Մահմուդ Թանալը։ Լրը ավարտին կունկնդրին կարոտնամ քեզ Արցախ երկը Հայ Արզումանյանին կատարմամբ մացեք բարյավ։Stay me.